Ազատ Չորբաձյան Արտակունյան պարոն Զրավյան ձեր համակիներ այդվում հա դժգոհում են որ դուք շատ пассив եք ինչու է այդպես եւ այդպես համարում եք արդյոք դուք пассив եք որտեվ համեմատում եք իս ուժերի հետ որ ինչ ընդրաշավը կարոզաշավը սկսել են արդեն հարցություն անել բայց հարկը դեռևս շատ пассив է online media-ի ընդհանրապես Շատ լավ հարց եք տալիս եւ ես պետք է ասեմ որ ընդհանրապես գլխավոր մարտահրավերը հայաստանի կոնգրեսի այս հայտի համար լինելու է այն վիճակը որ այսօր ստեղծվել է Հայաստանում նկատի ունեմ ռեսուրսների այսպես ասեմ բաժանումը երկու բևեռների միջև իրականում ինչ որ Հայաստանում այսօր գործում ունի փոքր բացառություններով դա այն է որ մի կողմից կանգնած է Նիկոլ Փաշինյանի թիմը, որի ձեռքում է պահում հանրային հեռուստատեսությունը, իր ձեռքում է պահում մի շարք լրատվամիջոցներ, որոնք ստեղծվել են հենց այդ քաղաքական թիմի կողմից, մի դեպքում պետական աջակցության, մի դեպքում տարբեր օլիգարխների աջակցությամբ, ինչպես նաև մի մեծ բանակ օլիգարխների, որը այսօր անցել է իշխանությունների կողմ Մյուս կողմից մենք ունենք, նաև տերմին մեկինք հնարել, ռոբասերժական, այսպես ասեմ, ճամբարը, որտեղ նույնպես կան այդ ժամանակաշրջանում մատյած և մեծ առավելություններ ստացած օլիգարխներ, որոնց ձեռքում նույնպես կենտրոնացված է բավականին լուրջ հարստություն և որոնք այս ընթացքում ստեղծել են նաև լուրջ մեծ լրատվամիջոցներ, որոնք շատ մեծ սկրում ունեն, Հայաստանում ասեմ փող լրատվամիջոց օլիգարխներ սա այն ռեսուրսն է որ այս երկու բևեռը տիրապետում է նման վիճակում ասեմ սա օբյեկտիվ մի իրականություն է ստեղծում երբ որ քաղաքական ուժը որը ունի ռացիոնալ քաղաքական միտք եւ ես այո հավակնում եմ ասելու անգամ որ մենք մեր գլխավոր զենքը ճշմարտությունն է, այդ ուժին շատ դժվար է երևալ ինֆորմացիոն ոսկերում, որոնք ամեն հիմնականում ենթարկվում են մանիպուլատիվ տարբեր ազդեցություններ։ Այսինքն ինչու են զբաղված, այս ասում եմ ռեսուրսային քաղաքական ուժերը, նրանք զբաղված են իրականում հասարակական կարծիքի մանիպուլյացիաներով։ Նրանք են ստեղծում այն հիմնական ինֆորմացիոն հոսքերը, որոնք այսօր տիրապետում են մեր հանրության մեջ։ Մենք չունենք այդ ռեսուրսները։ Մեր զենքը ճշմարտությունն է։ Մեզ 23 տարի զբաղված են եղել նրանով, որ ճշմարտությունը մի կողմ դնեն, սպասարկեն արկածախնդրության ուղղությունը, սպասարկեն այս հեքիաթների հետևից ժողովրդին տանելու ուղղությունը դրանով են զբաղված եղել շատ երկար ժամանակ և զբաղվել են դրանով, որ ճշմարտությունը մարգինալիզացվի Հայաստանում։ Ճշմարտությունը դառնա մի անցանկալի, մի չգիտեմ, զզվելի, ոչ մեկին ոչ անհրաժեշտ մի բան։ Եվ հասել են նպատակին։ Հիմա խնդիր է դրված։ Այո, մեր ընտրաշավի առաջ դրված այդ խնդիրը։ Չեղկել այս ինֆորմացիոն շրջապակումը, դա պետք չի հասկանալ, որ ասում շրջապակում չէ, պետք չի հասկանալ տարածյալներ, ասես ես չեմ ասում, որ մեզ ոչ միտեղ չեն դուք տալիս խոսել, խոսքը դրա մասին չի, խոսքը ռեսուրսների դիսբալանսի մասին է, խոսքը նրա մասին է, որ այդ աղմկի մեջ, այդ ինչպես նախագահը ասեց, կակաֆոնիայի մեջ ճշմարտության խոսքը շատ դժվար է հնչեցնել, հիմա մենք շատ ծանր թեթև անելով, թե ինչպես ենք մենք այնուամենայնիվ ի վիճակի լինելու ճշմարտությունը հասցնել ժողովրդին, մենք որոշեցինք գնալ այդ քայլին, որտեղ իսկապես լրջանալու պահն է, իսկապես լրջանալու պահն է։ Եվ միգուցե լրջանալու վերջին պահն է։ Այսա շատ կարևոր է բոլորիս հասկանալ, որ սա միգուցե լրջանալու վերջին պահն է։ Հետևաբար հասկանալով, թե ինչ պատասխանատվություն է դրված
մեր վրա ռացիոնալ մտքի, ռացիոնալ քաղաքական մտքի կերողների վրա մենք որոշել ենք այո մտնել անհավասար մարտի մեջ։ Միգուցե ուշացել ենք մի քիչ, միգուցե տատանվել ենք, բայց հաշվի ենք առել այս իրողությունը, այսօր ուղղակի նահանջելու տեղ չկա։ Մենք պետք է գնանք ու ճեղքենք այդ ինֆորմացիոն շրջապատում։ Ուշացած, բայց ես կարծում եմ շատ արդյունավետ, մենք մտնելու ենք այս պայքարի մեջ։ Միգուցե իրավիճակները պետք է մի քիչ ավելի բարդանար այն բանի համար, որ հանրությունը վերջապես սկսել լսել մեզ, ժողովուրդը սկսել լսել մեզ։ Այս գործոնները հաշվի առնելով մենք ի վերջո մտանք ընդրապայքարի մեջ և ես կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին։ Սպուտնիկ Արմենիա